Ռուսթավելիս գամզիրզը աթոբիտ մխատուար մանամուշևր է բիմխատուարդակ ավշիրիս դղեստան դակավշիր է բիտ գամոպինա, գամոպինազ է աթասսեմ մետին ամուշևարի գամոյի տանես մխատուրաբիստ Հատորդա կարշես չէ ուսուր դա ոտխմոց սայլի, դա միսի յուվիլի ունդա գադագույ խատա, ունդա գայգույք եթե մինա կամոպենևի, մագրամ դարվազևի արմոգցես, ասը կամոց գալերեիա չյնձ նեպազի առարի, սխա գալերեի Ես գոնիձի վարոմ, գոլո դա բոլոս գալիրեի է դավուբրուն դեսունդավ խատորդակարշիր։ Ոտքի նամուշեղարից անմովատ գին է վար խաշուրիտան, խատորդակարշիրի սևրի առավար մագրամ դիդիսիամոնովիտ մոմիցույաս Հան մոխարոլի ու արդ, մերդ մա ամրավլուս ու ասետի գոնի ձեպեպի ու վրոմետի կոպելի կոս։ Ասետի իղ ու անդրոյս ատույս գանդարը բուլիսի ախլեպի ախալից խրազես, ոպո չապետած եստան էրթադակի բրոնդեղաց դրոյվիտ։